Ես ասել եմ ես այդ խնդիրը առաջ եմ տանում Վերջիջանը նաև զրույցում նաև որոշ նախարարների հետ, որ միկրո և երթփոքր բիզնեսը պետք է ազատի հարկերից։ Ուրեմն մենք հաշվարկել ենք, որ որպեսզի 4-5 հոգեանոց ընտանիքը, որը ունի բիզնես, կամ ունենա եկամուտ 600-700,000 դրամ, իչինին մոտիկ ապրելու համար, բիզնեսի տեսանկյունից, երբ որ մենք հաշվարկում ենք, տարեկան շրջանառությունը կազմում է մոտավորապես 18 միլիոն դրամ։ Մենք գտնում ենք, որ միջև 18 միլիոն դրամ շրջանառության միկրո և երթփոքր բիզնեսը պետք է ազատել հարկերից, բացարձակապես, որպեսզի նա իր հումքերի, էներգակիրների և այլ վարձակալության և այլ ծախսերը հանելուց հետո մաքուր 600-700,000 դրամ եկամուտ ունենա, այսինքն ամսական 1.5 միլիոն դրամ ընդհանուր շրջանառության կտրվածքով, որպեսզի կարողանա իր ընտանիքը քիչ թե շատ պահպանել և աղքատությունից դուրս գալ։ Հիմա մեզ մոտ տեսեք ինչ հետաքրքիր աբսուրդ իրավիճակ է։ Մեզ մոտ միջին աշխատավարձը մոտավորապես $300 էր, եթե նույնիսկ 4 հոգեանոց ընտանիքում 4 հոգի էլ աշխատի, որը հրաշք եմ համարում, այսինքն $1200, դա ընդամենը ստեղծում է 500,000 դրամի մոտիկ թիվ, այսինքն նորից չի ապահովում այն թիվը, որ այդ ընտանիքը պետք է քիչ թե շատ նորմալ ապրեր։ Իսկ դուք շատ քիչ ընտանիք կարող եք նշել, որտեղ 4 հոգին էլ աշխատում են, հավանաբար դեպքում 1-ն է կամ 2-ն, այսինքն միշտ ընտանիքները մնում են աղքատության շեմի մեջ։ Դրա համար մենք այս տրամաբանությամբ ենք ուզում խնդիրը դնել մեր երկրի առաջ, որ 18-ը միջև միլիոն դրամ շնորհությունը պետք է ազատել հարկերից։ Եվ չվախենալ, որ խոշոր բիզնեսը կարող է սկսել իրեն տրոհել, փոքր բաներ գրանցել, այդ ժամանակները անցել են, կարծում եմ, որ այդ խնդիրը չի առաջանա, կամ էլ թող լավ վերահսկողություն ապահովեն համապատասխան մարմինները։